Marianne, când te-ai să cu tatic la mea. Ei îți face acel gohale pe tatic, ne? Și atunci e. S-a cam un bucum harță, zrâi să scăsă-l o șoie. Ho, mai de la rând, ho. Iar cu meri ho, cu inii lie, era asta ghiduțeam, ne nis hapă tu bățo, s-a încațat dur, ca rog e bațfe, cu zora mă la lini, ne-a rog, sunt geni schiz bine. Nici e cu cartul, nici hapă dur, ca rog e bațfe, nici nu-i cărți. Ցանկացած փակտուր կարող է բացվել, երբ այսպիսի կարթոջախը տալիս է այդ սերնդի կրթություն և ահա այդ կրթությունը կարող են բոլոր փակտուրները բացել։ Այո, պետք է աշխարհը մեծվի բարությամբ, ամբերությամբ, կրթությամբ, գիտությամբ, որ կարողանան մեր սերունդը ապրել գեղեցիկ երկրում։ Ինչպես երեխային սովորեցնել շնորհակալի լինել։ Ցանկացած գործողության ժամանակ պետք է անպայման երեխային բացատրել, որ այն ինչ որ կատարվում է քեզ համար, դրա համար միշտ պետք է շնորհակալ լինել։ Եվ նա դրա մեջ դառնում է դա սովորություն, մշտապես շնորհակալություն հայտնելու ցանկացած իրեն նկատմամբ ինչ որ լավ բան անելու համար։ Որն է ձեզ համար երախտագիտության լավագույն դասավորումը։ Երբ կարողանում ես դասերակել կոթորնիկներին և իրենք դառնում են արժանի մարդիկ, դա ինձ համար արդեն երախտագիտությունը և իրենք դա գնահատում ու հասկանում։ Վերջին հարցը, ում կցանկանաք շնորհակալություն հայտնել, առաջին անունը որ ձեր մտքին գալիս է։ Այս պահին ես ուզում շնորհակալություն հայտնել բոլոր այն մանկավարժներին, որոնք իմ թոռնիկին, գոհարիկին սովորեցնում են ամեն ինչ։